Ամառը գրեթե սկսվել է, եւ շատերը հին բարի սովորության համաձայն այցելում են տուրիստական գործակալություններ, ամառվա հանգստի հարմար առաջարկ փնտրելու։ Իսկ շատերը նույն նպատակով այցելում են տարբեր ինտերնետային կայքեր, քանի որ ինտերնետը իթիվս այլ հոգսերի մեզ ազատել է նաև միջնորդներին դիմելու անհրաժեշտությունից։ Իհարկե, այստեղ էլ կան փոքրիկ ստոր ջրյա խութեր, որոնց մասին արժե իմանալ նախապես։ Դեպի ճամփորդական գործակալություններ մեզնից շատերին տանում է առավելապես վախը, ինքնուրույն ինչ-որ բան կազմակերպելու և այդ ճանապարհին սխալվելու։ Սակայն եթե հաղթահարենք սովորույթներն ու վախերը, կարելի շատ արագ կազմակերպել սեփական հանգիստը, առանց միջնորդավճարներ անելու գործակալություններին, ոչ միայն հյուրանոցներում սենյակ պատվիրելու, այլև անգամ ինքնաթիռի կամ նույնիսկ գնացքի և նավի տոմս գնելու համար։ Եվ այսպես, վախերը հաղթահարելու լավագույն դեղատոմսը կարող է լինել միայն այն հանգամանքը, որ այսպես դուք անելու եք հսկա խնայողություն։ Բացի այն, որ խուսափելու եք միջնորդավճարներից, ինտերնետային ռեսուրսները ձեզ տալիս են հնարավորություն գտնելու հնարավորինս էժան տարբերակներ։ Ինչև փնտրտուքը, ձեզ պետք է ձեռք բերել պլաստիկ վճարային քարտ, որը ունի ինտերնետով առևտուր անելու հնարավորություն, Visa Classic, Mastercard Standard և այլն։ Եթե քարտի հարցերը լուծված են, սկսում ենք կատարել անհրաժեշտ գործողությունները։ Եթե անգլերենին չեք տիրապետում, հոգտարեք, որ ձեր կողքին ողջ ընթացքում լինի այդ լեզվին լավ տիրապետող մարդ, անցանկալի սխալներից խուսափելու համար։ Բացի այդ, ցանկալի է նախապես կարգի բերել ձեր անձնագրերը։ Ստուգել, չունեք արդյոք դեսպանություններ դիմելու հետ կապված որևէ խնդիր։ Այդ նպատակով լավ կլինի նախապես զանգահարել այն երկրի հյուպատոսական ծառայություն, ուր ցանկանում եք մեկնել, և ճշտել բոլոր հարցերը։ Համարենք, որ ցանկանում ենք այս տարվա ամռանը 9 գիշեր անցկացնել Հռոմում։ Դրա համար նախ ստուգենք, կա արդյոք հարմար չվերթ մեզ անհրաժեշտ օրերին։ Երևանից Հռոմ ուղիղ չվերթով հասնելու համար մեզ կարող է օգնել միայն Արմավիան։ Սակայն այս ընկերության կայքը երբեմն խնդիրներ է ստեղծում։ Այդ պատճառով եկեք գնանք Չեխական ավիաուղիներ, որը առաջինը Հայաստանում սկսեց էլեկտրոնային տոմսեր վաճառել դեռևս 3 տարի առաջ։ Ճիշտ է, այդ դեպքում չվերթը պետք է իրականացնենք արդեն Պրահայի միջոցով։ Գտնում ենք անհրաժեշտ չվերթը, նշում ենք ճանապարհորդների տարիքը և կայքը սկսում է որոնել։ Ահա, չվերթը կա, գները նույնպես, բոլորը եվրոյով։ Եթե մեզ դուր է գալիս այս գինը, սեղմում ենք հաջորդ կոճակը։ Ուշադիր եղեք, քանի որ որոշ տոմսեր կարող են չվերադարձվող և չփոփոխվող լինել։ Եվ եթե ինչ-որ պատճառներով ձեր ուղևորությունը չկայանա, տոմսերի գումարը ձեզ չի վերադարձվի։ Այնպես որ ինքներդ որոշեք, վճարել ավելին վերադարձման երաշխիքով, թե գնել էժան տոմս, որի հետ որևէ փոփոխություն անել չեք կարող։ Ձեր տոմսը կուղարկվի ձեր էլեկտրոնային փոստի հասցեին։ Այնուհետև պետք չէ վերցնել օդակայան գնալիս, միայն անձնագիրը բավարար կլինի ինքնաթիռ նստելու համար։ Այդպիսով տոմս կորցնել պարզապես չեք կարողանա։ Տոմսը գնելուց հետո փնտրում ենք հյուրանոց։ Հյուրանոց պատվիրելու ամենամեծ ինտերնետային համակարգը booking.com կայքն է։ Այս կայքը շատ պարզ է գործածման մեջ, բայց ամենակարևորը տալիս է մեծ զեղչեր։ Նշում ենք քաղաքը, ուր մեկնելու ենք, այնուհետև օրերը։ Հետո սկսում ենք նեղացնել որոնման շրջանակը։ Կարող ենք նշել, ասենք, ընտանեկան հյուրանոց, ընտրել որևէ թաղամաս, որտեղ կցանկանայինք այդ օրերին բնակվել։ Ահա, մեզ տրված է հյուրանոցների մեծ ընտրություն։ Ամենանվանտակ նշված է հյուրանոցի տեղը, գրավիչ կողմերը։ Փորձենք այս մեկը, 4 աստղանի է, արժե, սակայն գինը կարծես թե այնքան էլ էժան չէ։ Շարունակենք փնտրել։ Իդեպ հյուրանոցների մեջ կողմնորոշվելու համար ընթերցեք նաև այնտեղի այցելուների գրառումները, որոնք միշտ առկա են հյուրանոցի էջում։ Այնտեղ կարող են շատ օգտակար մանրամասներ լինել։ Արժե արդյոք Հռոմում շքեղ հյուրանոց վերցնել, չէ՞ որ այնտեղ միայն քնելու եք և նախաճաշելու։ Ահա, այս մեկը 3 աստղանի է, այս համարը 3 հոգու համար է, գինը բավականին մատչելի։ Ուշադրություն դարձրեք բոլոր, անգամ ամենամանր գրվածքներին։ Ամենակարևորը ուշադրություն դարձրեք, կարող եք արդյոք չեղյալ համարել ձեր պատվերը։ Free cancellation նշանակում է, որ մինչև 1 օր առաջ կարող եք չեղյալ համարել ձեր պատվերը և ձեզնից գումար չի գանձվի։ Իսկ եթե չայցելեք նշված օրը, կգանձվի 1 օրվա սենյակի արժեքը։ Անում ենք բոլոր քայլերը, այս գնով մնացել է ընդամենը 1 սենյակ չարժե բաց թողնել։ Չէ՞ որ եթե հետո ավելի հարմարը գտնեք, կարող եք սա չեղյալ հայտարարել և վերցնել մյուսը։ Լրացնում ենք նաև մեր քարտի տվյալները, որից հետո անմիջապես նամակ ենք ստանալու էլեկտրոնային փոստի վրա, որտեղ նշված կլինի մեր պատվերի հետ կապված ողջ տեղեկատվությունը, ինչպես նաև թե ինչպես կարող ենք չղյալ համարել այն։ Եվ այսպես, տոմսը և հյուրանոցը պատվիրված են, գնում ենք դեսպանություն։ Ցավոք թեպետ արդեն որոշ դեսպանությունների կայքերից հնարավոր է բռնել դիմումի ձևերը և օնլայն նշանակել այցելության օրը, դեսպանություն այցելել Շենգենյան վիզայի համար դեռևս պարտադիր է։ Տպեք ձեր էլեկտրոնային տոմսը և հյուրանոցի պատվերը և դրեք դեսպանության փաթեթում։ Դրանք լիարժեք փաստաթղթեր են, թեպետ ստացվել են ինտերնետի միջոցով։